Հայաստանի կոնգրես խմբակցության քարտուղարարան Մանուկյանը կնոջ դեր է մարմնավորելու 7 ներկայացման մեջ, որը բեմադրվելու է մարդու իրավունքների պաշտպանության օրը Սո Սարգսյանի անվան համազգային թատրոնում։ Ներկայացման հերոսները պայքարում են կյանքի դժվարությունների դեմ։ Թվաղը չէ մյուսօրը մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի օրն է։ 1948 թվականի դեկտեմբերի 10-ին ՄԱԿ-ի կողմից Նյու Յորքում ընդունվել է այս փաստաթուղթը, որը ես անվանում եմ քաղաքակրթության լավագույն ստեղծագործումներից մեկը։ Սա ոչ թե արվեստի ստեղծագործումն է, այլ մարդու իրավունքների ստեղծագործումը։ Այդ առումով հաջողված է, վստահ եմ, լավ կանցնի։ Ես իմասով անփորձ եմ, մի անգամ քաշնազար եմ խաղացել, դրանից հետո բան չեմ խաղացել։